Մեզի քայքայում եք, ձեր մորը ծծցնեմ։ 7 տարում ես առողջացել եմ, արա, ի շնորհիվ ձեզ։ Օրական շտապ օգնություններ, օրական են ճնշումից ապարատների տեղը չգիտեմ, մերը կունեմ։ Երկու-երկու ես իմ որդյակ գցած։ Կողքիցս են կողմ չէի դնում։ Դեղ դեղի վրա, սա ժամկետներն անցել մերը քնվել ա դեղերի, թազա-թազա պաշտեկով։ Ձեզ եք հիվանդացնում, քնում եմ ձեր ծնողին։ Ինչ գիտակցեք էլի, կլիրը սերնում էր նրա ծծի։ Դաժե այն ամենածայրահեղ օրինակն էլ եմ բերել։ Էս կերպարը էն կերպարն ա, երբ որ հինգերորդ դասարան էր էթայ դպրոց, ասենք, բայ գետինը մտնես չես ամաչում, լար էտանք դիրեկտորի մոտ։ Էտանք դիրեկտորն ասեր, «Յա, էդ TikTok մտնում քֆուր մֆուր ես տալի բան, TikTok-ում վիդեոներդ, նկարներդ բան գցած»։ Ես էդ էի պատասխանելու դիրեկտորին, ասելու էի, «Յա, ոխ, մի հատ դու կոխ եմ էլի ազդիս, դու էլ կաս TikTok-ում»։ Նոյ մեզ TikTok-ում, լայվերս նոյ մեզ, ցցնեմ քեզ դիրեկտոր ջան։ Էս էդ կերպարն արա, ստա ուրիշ ձև չի կարա։ Նու հասկանում եք, որ ձեր արածը զրո է, արա, զրո։ Խաբողին քուն եմ, դիրեկտորին ես էդ էի ասելու դպրոցի։ Ասի, ոխ, մի հատ ցցի էլի ազդիս, դու էլ կաս TikTok-ում։ Էս կարգի ա էս մարդը։ Ոչ թե 10 օր չմտնեմ, այլ 10 օր այդ էս ֆեյքով։ Ավելի շատ փող կառնեմ ու հորս կլիրը կուտեք կիմանաք։ 18,000 պատպիսչիկով էջեր ունեմ։ Ունեմ ձեր հոր բերանը։ Պցի հոտառը սաղ լցված են վրեն։ 70 հատ տենց էջ ունեմ։ Դեն մեկ ստել են կպնում։ Պցի նկար դրած, ձերներ փակած են, այսօր մի բոզի տղա ելավ, Լևոն արքա քֆուր տվեց, պցի նկարը դեր, դե դրանիլի չասես։ Քունեմ իրա ծնողին։ Ժաշտամ իրա հորն ու մոր բերնին։ Պցի նկարա դրե, ինչա հետը կպնեն խաղան։ Էն էլ տեսավ, որ ժաշ տվեցի վրեն, նոր ստիպված խոսաց։ Հետո կամերա բացեր։ Ծծցնեմ իրա մամային։ 30 տարի առաջ ձեր մորը ծծցնեմ, ես խակեր եմ եղել Pentium 1-ի վրա։ Չգիտեք էլ ըսկի Pentium 1-ի ինչ ասում այդ մարդը։ Հիմա եկել եք կլրիս հետ խաղում եք, զվերիս հետ լեզվով խաղում եք։ Չեք կարար, անհնարին ա։ Եթե մամաներիդ քունեմ, այ սենց լուռ ու մուժ նստեք, կյանքում ես քֆուր էլ չեմ տա։ Այդ թեմաներին չեմ էլ անդրադառնա, այս ես կպնեմ խաղամ սիրում։ Մեկ-մեկ քաղաքական, մեկ-մեկ տնտեսական հարցեր։ Բոզի վաստակներ գալի, քֆուր է գրում, էս էն տեսակը չի, որ բլոկ է, էս էն, դուք կլիրս կերել եք։ Մեկ գրեք, 1000 ծծցնում եմ ձեր տունը։ Այսքան տարիների մեջ դուք չզգացիք էդի, որ մի նախադասություն գրում եք, 1000-ը լցնում ա վրեքներդ։ Թափում եմ ձեր հորն ու մոր բերնին։ Երևի այդքան արդեն հերիք ա, էլի։ Հասկացողը հասկացաք։ Լայք եք, ժողովուրդ, նվերներ գցեք, մի 20 դոլար տենանք դզվավ իշխան էլ ա։ Այ մերը քունեմ։ 18 դոլար փող ա։ Դե մի հատ հանեցի կռուբնի մի քիչ առաջ, որ դուրս եկա լայվից հանեցի։ Լավ էր, վատ չէր, 82 դոլար հանեցի։ Ամի էդի ըլներ 100 էր ըլնում, էլի։ Դզեք, դզեք, մի 20-25 դոլար ելնենք, սիկտիր ելնենք, մի 10,000 դրամ նստելներս իզուր չանցնի։ Ապրես, Դավիթիկ ջան։ Ի դրան вообще իրար չեք տալի։ Ներեք, մի երկու հատ լավ փոխանցում եկավ Իդրամին, հələ չեմ էլ հանե մեջից։ Հələ Իդրամի վրա է։ Մի երկու կապեկ էլ Իդրամ արեք, գցեմ քարտիս վրա։ Էդի լինելու է, ժողովուրդ, դուք տես, ես էդի ասում եմ, դուք նախանձից գժվում եք։ Ա հորդ բերանը կունեմ, 7 տարի է, դա արվում է ու արվելու է։ Էն այդ թեմային չեմ էլ ուզում անդրադառնամ։ Դուք ձեզ եք կործանում, ինձ վատություն չեք անում։ Նախանձը ամենաբոզի տղա հիվանդությունն է։ Երկուս կետակ դիալեզի հիվանդ կլնեք, կոշկեկներդ կլրվի, թոք ջիգարներդ կվարվի, շաքարով հիվանդ է, հազար ու մի բան է։ Նախանձը հազար ու մի տեղ քրքրում է ձեր ներքին օրգանները։ Մի արեք, այ մամաներիդ կունեմ, բլոկ գցեք, սիկտիր ելեք էլի։ Նոնա ծծծցնեմ երեխուդ, Արմինկա ծծծցնեմ երեխուդ։ Էն մեկ որ չի ստացվում, քսիուվ, մսիուվ, էս, էն, հորս կլիրը, Մարգարյան, չի կարելի, այ ձեր բերանը ժաշտամ։ Մամբա, չգիտես ինչ, տո թափեմ մամբա երեխու բերնին, ծծծցնեմ են ագարկա թինային։ Հեռու խաղացեք էլի։ Էն պուպսիկը, պուպսիկներ, պուպսիկներ որ անում, Կիրովաբաց են աղջիկը։ Ինչ հավեսով կպնում բան, այսօր 30 անգամ ղրկել եմ, չի կպել։ Նա էլ չեմ ամ, ինչ ա բան, վերջը։ Ուզում եմ ասեմ, տես ինչքան նորմալ աղջիկ։ Ես քո պուտանկա լավը քունեմ, Թինա։ Ինչ ա գրում արա։ Վալետն ինչ ա։ Վալետ Քրիստոսի քրուսիսից չեմ ճոգում արա։ Չեմ ճոգում ինչ ա գրում, արի կլիրս մորդ պուցը գնա բլոկ։ Ժաշտամ մորդ բերնին։ Թոբա թե դու քո գրածը կարում ես կարդաս, մենք որտից կարդանք, ժաշտամ բերնիդ։ Այս գալու եք գրեք, հա քֆուր եք ստանալու։ Ավելի լավ չի խախանդ, այսպես նստեք, ասում եմ, ով ուզում է իր մորը ծծծցնեմ, չաթումս թող բան գրի, արա, գրում են մարդիկ, են նոր այդ Պրիբալտիկացում, էն ռուսին, մուսին, ասում ես, արա, գլուխները բռնում են, արա։ Ասում է, բոժը մոյ, ասում է, ոնց էդի, գանդոն եք, արա։ Ինչ ա գրում բոզը, կգատ։ Կգատը ինչ արա, կլիրս մորդ պուցը։ Կգատը ինչ ա։ Ջան, էս ինչ էր, ախպեր։ Էս ինչ էր, չջոգի ժողովուրդ։ Էդ ագարկի մոտ էր արա, թե արա բանն ա պրծնում, վայ ձեր մորը ծծծցնեմ, արա, արա երկու հատ բանը չեկավ, արա զադանյաս, այ ձեր մամային ես ծծծցնեմ, անենց սիրուն նվերներ արա, երկու հատ ա, 1999 կոպեկ, 2000 կոպեկ էլի երկու հատ։ Ա, լավ, էն անցել արա, վարդն էր բանը, լավ լրացավ։ Ես ձեր մորը ծծծցնեմ, 1 ժամ 35 րոպե, էն երկու բանը հեչ ա եղել վարդերը, էն բանով խրուստալի, ամանի մեջի վարդերը հեչ ա եղել, ես ձեր տունը ծծծցնեմ։ Այ էդի արեք։ Այդ զադանյաները արեք, արա, в общем, դուրս եմ գալի, քունեմ ձեր տվար լավը։ Սր խաղում եմ դուրս գամ, կլրի շի 18 դոլարը կհանենք։ 69, 78, ես ձեր մորը քունեմ։ Ես Տիեզերքի մերը ծծցնեմ, որ նա երեք հոգի մարդ ա լայք է, 70 հոգու։ Էս ինչ ա գրել արա։ Եթե ուրեմն դրանք ծծեն, ընկեր դիրեկտոր։ Սա էդ կերպարն ա, սա չէր գլուխը կախի, ասի, «Ոյ, հոմու, ինչ ասում, չէ, արա, այ բոզի վաստակներ»։ Սա ասում եմ, ես ձեզ ինձ հուշումներ եմ անում, այ իմ կլիրը ծծեք։ Էս կերպարը անհնարին ա կոտրել։ Մի ձեն գցում, ասում ա, «Խայտառակ եմ անելու քեզ»։ Հա, էդ ալու ես աղջիկ ուզես, քեզ չեն տա, այ կլիրս մորդ պուցը, քո գաղափարով։ Մարդու մի ոտը գերեզմանն ա մտնում, ստե թզբեխ ա քաշում։ Զբաղվում ա կողից էլ մարդիկն ա վերամը վերակցում են, զբաղվում ենք, կլիր ծծողը չատլամ իշալում։ Ա քո բերանը ժաշտամ, չի լինի էդի արա։ Տես, մեռնեմ ջիգրին։ Չասեմ, մեռնեմ ջիգրին։ Տղա էր, բան էր, գցեց կրինգ։ Թափեմ ձեր օրն ու մոր բերնին։ Սանձ ինադարած մտնում եմ, ես բոզի տղա տեղ արա, ես էլ չեմ ուզում մտնեմ։ Սա որ է թեման մտածում եմ, էլի մի օր թքեմ ու թքեմ։ Էդ վատ ինչ եք անելու, այ իմ կլիրը ծծեք։ Դաժե ամեն ինչը ես կարամ գաղտնի չցուցադրեմ։ Ասենք իմ առևտուրը, Viber-իսը, սասը, սիտին, ա դուք չեք զգում, որ դա ցելով ա։ Ես դրանով ավելի ձեզ ծծցնում, ներվայնացնում, քունում եմ ձեր մամային, արա։ Խի ամեն հաց ուտելուց պիտի տենց բան ա, ես հեռախոսով, սա լայվով էդ այ հաց ուտելու։ Չեք զգում, որ դա սա խաղ ա։ Ես ձեր տունը ծծցնում եմ ձեր ընտանիքներին, արա։ Ապրես ախպերս։ Ինչի՞ եք ձեզի բերել ստե սպանում, այ բոզից վաստակներ։ Եթե ձեր մեջ կա այդ նախանձը, այդ թարախը, բլոկ գցեք, մի նայեք, արա, գնացեք Մարգարյան ես, ինչ հորս կլիրն ես։ Էն Մրդուն ագին վատը չկար, հիմա ես չեմ էլ տենում, մտնում ա, չի մտնում, նա է չի էականը, տես համուն։ Մի 10 օրվա պատմություն կա, թե չկա, չկա։ Ասենք մարդը դե նստած ա եւ այլն, հիմա ինչերից է։ Արա, դուք հասկանում եք, նայեք, հələ այդ դաշտը նայեք, էլի համոյի։ Դες արդեն դա մոռացված թեմա է TikTok-ում։ Հիմի դրան գումարեք 10 օր էլ։ Մի հատ էլ 10 օր գումարեք, մի ամիս։ Ա ձեր մորը ծծցնեմ, ես դե 15 օր չմտնեմ, всё։ Այդ վիդեոները տարեք կոխեք ձեր մամայի պուծը։ Դա արդեն մոռացված թեմա է։ Տես հիմա նոր է, նոր տենում եմ, ինչքան նոր մարդիկ են մտնում։ Է նրանք մտնեն տենան այդ վիդեոն, ինչ, ես էլ չեն էլ նայելու, թերթելու են անցնեն։ Կունեն ձեր օրն ու մորը։ Ով հելնում քաղաքական դաշտ, բան, երկու բառ խոսում ա, մերը կունեմ, ղռ, ազգը լցնում են վրեն։ Ա, մեկ էլ պաուզա է տվեցնում, ասենք, դաշտում չկա մի 10 օր քաղաքական, всё, մոռանում են։ Դա մի էն Զարուհին, Փոստանջյան, արա ձվատին այդ աղջկան, դու պայտակ կորը մա մի երկու ամիս, всё, մոռացված թեմա է, ոչ մի չգիտեն, որ Զարուհի եղել ա, այտենց Ծիրան կուսակցություն բան։ Նա, հենց Ծառուկյանը, ասենք, մի հատ դաշտ մտնում ա, երկու նախադասություն բան, ինչ-որ մի բան սկսում ա ակտիվանալ, կռ, լցնում են վրեն։ Նա, երկու շաբաթ չի երևում, всё, չկա։ Նա, Լպիկը դեպուտատ էր։ Միկրոֆոնը ոռից կպցրած ման էին գալիս աղորը, էն էլ ասում էր՝ ես բիզնեսմեն եմ, մի օր ասում էր՝ ես քաղաքական գործիչ եմ, հումոր էին անում, դնում են, վերցնում են, դե չկա։ Չկա, Յանը տված ինքը իրա գործերով, բաներ չի դնում, չի վեկանում, всё, պրծավ։ Չկա թեման։ Ազեր տունը ծծցնեմ, էդի մենք հինգ պատի պես գիտենք, արա։ 10 օր չմտնեմ, մորբուց կլնեք, արա։ 10 օր էջս դնեմ պրիվատ, փակեմ։ 10 օր չերևամ, մորբուց կլնեք, արա, կգժվեք, արա, ես էդի ինա դու էլի, էն ոնց որ ասած խիղճս էլի։ Մորբուց կլնեք, արա, կգժվեք, կմեռնեք, արա։